բարի վերադարձ ծրագրի շարունակում ենք մեր եթերը եւ տեղափոխվում ենք մարզաշխարհ, խոսելու ենք ֆուտբոլի մասին, հատկապես աղջիկների ֆուտբոլի մասին, որովհետեւ ունենք նորաստեղծ բացառիկ աղջիկների ակադեմիա, որը ստեղծվել է հենց այստեղ մեզ մոտ Հայաստանում եւ հիմա ներկայացնեմ իմ հյուրին ու մանրամասները ճշտենք հենց իրենից։ Իմ հյուրն է այսօր նորաստեղծ Աղթամար աղջիկների ֆուտբոլային ակադեմիայի գործադիր տնօրեն Նարեկ Էլոյանը, բարի լույս։ Բարի ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, մերսի շատ, դուք ո՞նց եք։ Լավ, երևի ես մի քիչ առաջ ընկնեմ եւ շնորհավոր եմ նորաստեղծ ակումբի արդիվ, թե պետ դեռ բացումը չի եղել պաշտոնապես։ Շատ շնորհակալություն, այո, դեռ պաշտոնական բացումը չի եղել եւ այս լուրով առաջին անգամ կփորձենք խոսել ձեր հետ։ Հրաշալի է։ Եվ մի փոքր ինֆորմացիա տրամադրել ակումբի գործունեության նպատակների, առաջիկա անելիքների մասին։ Դե գանք ու սկսենք սկզբից, ինչպես առհասարակ այս միտքը ծնվեց։ Չնայած կարծում եմ համաշխարային այսպես օրինակով երևի վաղուց է եղել եւ նոր իրականացել է։ Հիմա գանք ինչպես, երբ, ոնց իրականություն դարձավ։ Տեսեք, մեր հասարակության մեջ այդքան էլ իրազեկված չեն մարդիկ, որ աղջիկների ֆուտբոլը նույնպես մեծ զարգացում է ապրում ամբողջ աշխարհով։ Կարելի ասել, զարգացման տենդենսներով տղաների նման արդեն արագ տեմպերով, տղաների ֆուտբոլի նման արագ տեմպերով զարգանում է աղջիկների ֆուտբոլը, եւ ես լինելով նաեւ ֆուտբոլի ֆեդերացիայի մարզաճոտնի մարզի ներկայացուցիչը, բազմաթիվ ծրագրեր ենք իրականացնել մարզում աղջիկների ֆուտբոլի զարգացման ուղղությամբ։ Եվ որպեսզի այդ ամենը ավելի նպատակաուղված լինի եւ ունենա տրամաբանական ընթացք եւ շարունակություն աղջիկների ապագա ֆուտբոլիստների պատրաստման գործում, ինձ առաջարկ եղավ գլխավորելու նորաբաց ակադեմիան։ Ակադեմիան իր գործունեությունը ծավալելու է Արագածոտնի մարզում եւ հետագայում հաջողությունների դեպքում նաեւ ընդլայնվելու ենք, մեծացնելու ենք աշխարհագրությունը Հայաստանի ողջ տարածքով։ Դե հուսանք այդպես կլինի, որովհետեւ շատ լավ նախաձեռնություն է եւ հարցակ շատ լավ միտք է։ Հիմա ակադեմիայի կյանքի մասին պատմենք, քանի տարեկանից կլինի ընդունելությունը, ովքեր կարող են սովորել եւ մի քիչ ակադեմիական կյանքը, որ այնտեղ պետք է ապրեն, արդեն եթե հաջողվի ամեն ինչ եւ լավ գնա։ Ունենք դրված նպատակներ, որոնց իրագործմանը հասնելու ենք քայլ առ քայլ։ Առաջին քայլը նախատեսում է, որ մենք կունենանք ընդունելություն 8-ից 12 տարեկան աղջիկների շրջանում։ Աղջիկները կխաղան մանկապատանեկան ֆուտբոլային լեզվով, ասեմ, այսպես է կոչվում տարիքային խմբերը, M10, M12 խմբերում, այսինքն մինչև 10 տարեկաններ եւ 12 տարեկան խմբերում, եւ հետագայում բացահայտված լավագույնները արդեն իրենց գործունեությունը ֆուտբոլային կշարունակեն ավելի մեծ տարիքում, առաջին խմբում, եւ հետագայում նաեւ կընդլայնվենք եւ կգնանք դեպի բարձրագույն խումբ։ Նպատակն է պատրաստել ֆուտբոլիստներ մեր ակադեմիայի եւ գլխավորապես Հայաստանի ազգային հավաքականի համար։ Հրաշալի է, բայց հիմա արդեն կան դիմողներ, աղջիկներ, երեխաներ, ծնողներ, որոնք հետաքրքրված են, թե նոր-նոր խոսում ենք այս մասին։ Տեսեք, երկու տարի ֆուտբոլ ֆեդերացիայի ջանքերով Արագածոտնի մարզում տարվեցին աշխատանքներ եւ ունեցանք հաջողություններ, արդեն մարզում գործում են մանկապատանեկան աղջիկների 4 թիմեր։ Եվ այս 4 թիմերի բազայի հիման վրա, որտեղ մարզվում են շուրջ 50 աղջիկներ, այս բազայի վրա մենք ստեղծում ենք մեր Աղթամար աղջիկների ակադեմիան։ Այսինքն լավագույններին ընտրում եք, ճիշտ եմ հասկանում։ Հիմա այդ 50 աղջիկները, ովքեր ներկայացնում են մարզի 4 թիմեր, իրենք միանգամից դինելու են մեր ակադեմիայի հիմնակարային, այսպես ասեմ, այն արմատները, որոնց օրինակով, որոնց տեսնելով մյուսները գալու են մեր ակադեմիա, ընդունվելու են, մարզվելու են եւ մեր ակումբը, այսպես ասեմ, այդ արմատները ծիլեր են տալու եւ ծաղկելու են լավագույն ֆուտբոլիստների օրինակով եւ տեսքով։ Հրաշալի։ Առհասարակ տղամարդկանց ֆուտբոլն էլ Հայաստանում ակումբային մակարդակով բավականին առաջընթաց է ապրում վերջին ժամանակներում, Չեմպիոնների լիգայի ինչ-որ խմբային փուլեր եւ այլն ահագին հաջողություններ գրանցեցինք։ Հուսով եմ կգա մի օր, որ կխոսենք աղջիկների ակումբային նման հաջողությունների մասին մեզ մոտ։ Աղջիկների ֆուտբոլում, տեսեք,
նույնպես կան աշխարհի առաջնություն, Եվրոպայի առաջնություն, Չեմպիոնների լիգա, այսինքն նույն բոլոր մրցաշարերը, որոնք անցկացվում են տղաների համար, անցկացվում են նաև աղջիկների համար։ Բայց, տեսեք, առաջին հերթին մեր նպատակն է զարգացնել մանկապատանեկան ֆուտբոլը, որովհետև ֆուտբոլը լինելով կոլեկտիվ խաղ, երեխաների մեջ դաստիարակում է բազմաթիվ կարևոր շարժողական ընդունակություններ եւ բազմաթիվ հոգեբանական որակներ. ընկերասիրություն, փոխօգնություն, կոլեկտիվիզմի զգացողություն եւ ինչպես պրակտիկան ցույց է տվել, հազարավոր երեխաներից շատ քչերին է հաջողվում իրենց կարիերան շարունակել բարձրագույն մակարդակում, այսինքն հասնել բարձրագույն խումբ կամ խաղալ ազգային հավաքական։ Եվ ակադեմիայի բուն նպատակը եւ էությունը կայանում է նրանում, որ մենք ծավալելով մեր գործունեությունը կունենանք առողջ երեխաներ առաջին հերթին, կունենանք իրազեկ երեխաներ եւ կունենանք եւ ֆիզիկապես պատրաստ եւ հոգեպես պատրաստ երեխաներ տարբեր դժվարությունների։ Իսկ հետագայում արդեն նպատակաուղված մարզման միջոցով իրենք ձեռք բերեն տարբեր շարժողական կարողություններ, հմտություններ, ֆուտբոլային գիտելիքներ, որոնք եթե համահունչ զարգանան իրենց տարիքին եւ իրենց առանձնահատկություններին, մի օր գուցե հնարավորություն կունենան շարունակեն արդեն առաջին խմբում եւ բարձրագույն խմբում։ Սա իհարկե հրաշալի հնարավորություն է, բայց ակադեմիայի միտքը, իդեան շատ, այսպես լուրջ եւ շատ աշխատատար գործ է, որի համար պետք են պրոֆեսիոնալ մարդիկ եւ մեծ թիմ։ Երեխաների առումով հասկացանք, 4 թիմ կա, կգնան, կդառնան ակադեմիայի անդամներ։ Մարզչական առումով էլ հասկանանք, մենք ունենք բավականաչափ պատրաստված մարզիչներ, բուժ աշխատողներ, որովհետև մի ամբողջ թիմ պետք է հավաքել ակադեմիան ստեղծելու եւ այդ ամեն ինչը իրականացնելու համար։ Տեսեք, վերջին տարիներին Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան մեծ ջանքեր է գործադրում մարզչական կրթության ոլորտում որակը բարելավելու ուղղությամբ։ Ես ինքս այս տարի մասնակցել եմ UEFA-ի հրահանգիչների դասընթացի, որը իրենից ենթադրում է, որ հրահանգիչները այսուհետ դասավանդելու են C, B, A, Pro կատեգորիաներում եւ իրենց ավանդն են ունենալու հայկական ֆուտբոլում նամարավանդ մարզիչների կրթական որակի բարելավման գործում։ Ունենք բազմաթիվ աղջիկներ, որոնք անցել են այդ լիցենզավորումը եւ ներկա պահին շարունակում են իրենց կրթությունը լիցենզավորման տարբեր տարակարգերում։ Մենք ունենք C, B եւ A։ Քանի որ մենք ակադեմիա ենք եւ առաջին տարին մեր գործունեությունը ծավալելու ենք մանկապատանեկան ֆուտբոլում, մեզ պետք են մանկապատանեկան C եւ B կարգի արտոնագրեր ունեցող մարզիչներ։ Հայաստանում կան բավականին թվով մարզիչներ եւ հուսով ենք, որ մարզիչները կամ կդիմեն մեզ, կամ մենք կգտնենք լավ որակյալ մարզիչներ, ովքեր իրենց միտքը, իրենց նոր ստացած գիտելիքները եւ ֆուտբոլային փիլիսոփայությունը կփոխանցեն երեխաներին։ Եվ հիմա խոսենք նաև ծնողների համար, ծնողների մասին իրազեկենք, որովհետև դեռ իհարկե շատ առումով շատ կարծրատիպեր կոտրվել են մեր երկրում, բայց դեռ մնում է այն այսպես իդեալոգիան, որ Հայաստանում աղջիկը չպետք է ֆուտբոլի գնա, դա ավելի կոպտացնող մարզաձև է, աղջիկը ավելի նուրբ մարզաձևի պետք է տիրապետի։ Այս առումով խնդիրների դուք ինքներդ բախվում եք, թե դա արդեն սենց անցյալում է եւ հիմա ավելի ազատ են ծնողները իրենց աղջիկ երեխաներին առաջնորդում, ուղղորդում դեպի ֆուտբոլ։ Տեսեք, ամենակարևոր, ամենաբարդ եւ ամենաերկարատև աշխատանք պահանջող հարցն եք դուք ինձ հիմա տալիս։ Իրազեկման աշխատանքներ բավականին երկար արդեն կատարվում են մարզում եւ հանրապետությունում։ Ես ինքս արդեն 2 տարի եմ աշխատում ֆուտբոլի ֆեդերացիայում որպես Արագածոտնի մարզի զարգացման պատասխանատու ներկայացուցիչն եմ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում։ Երբ որ ես անցա աշխատանքի մարզում, ոչ մի թիմ չկար աղջիկների եւ նպատակ դրեցի, որ անպայման պետք է ունենանք աղջիկների մանկապատանեկան թիմեր։ Եվ սկսվեց իրազեկման աշխատանք, սկսվեց դպրոցի տնօրենների հետ, սկսվեց ծնողների հետ, սկսվեց հենց աղջիկների հետ, եւ որոնց ծիլերը չեմ կարող ասել ինչքան, բայց մենք արդեն տեսնում ենք։
նույն ակադեմիան ենթադրում է, որ մենք մեր գործունեությունը որ ծավալենք, նաև իրազեկման եւ կրթական աշխատանքներ ենք տանելու նաև ծնողների հետ, որովհետեւ երեխան իր առաջին քայլերը բնականաբար կատարում է ընտանիքում եւ ընտանիքը հանդիսանում է մոտիվացիայի լրացուցիչ աղբյուր։ Ֆուտբոլային պրակտիկայում կան այդպիսի դեպքեր, երբ որ ծնողները խանգարում են կամ առհասարակ ընդհակառակը օգնում են, շատ խրախուսում են երեխայի մասնակցությանը ֆուտբոլին։ Իսկ մանկապատանեկան ֆուտբոլը ձեր ասած կոպտացման, կոշտացման հետ կապված կա մի թյուր կարծիք, որ այդպես է, բայց իրականում այդպես չի։ Եթե մենք ունենք ոքերը չի ծռում։ Դա ընդունված եւ սենց արմատացած միտք է, բայց դա գալիս է մարզումային process-ից եւ բեռնվածություններից, ես այդքան չխորանամ այդ հարցով, բայց եթե մենք ունենք որակյալ մարզիչ, ով գիտի երեխայի զարգացման տարիքային առանձնահատկությունները, գիտի թե որ տարիքում ինչ պետք է անել, ինչպես ուսուցանել, ինչպես սովորեցնել վարժությունը, ինչպես կատարել, այդ խնդրին մենք չենք բախվի։ Դե ես հուսով եմ, որ թե եթե ունենք, այլ ունենք։ Անպայման ունենք, անպայման։ Նաև ակադեմիայի միտքը, հա, որովհետև Հայաստանում դա այդքան է տարածված տարբերակ չէ, երեխաները, չգիտեմ, դուք ոնց եք նախատեսում, գալու են երեկոյան գնան տուն, թե գալու են միայն շաբաթ կիրակի գնան տուն։ Այս առումով էլ ծնողների մոտ վստահեմ անհանգստություն լինելու է։ Մի քիչ բացատրենք, որպես իրենք հասկանան ինչպես է կազմակերպվել։ Առաջին տարում ես ինչպես նշեցի, մենք ունենք էտապային փուլային զարգացում։ Առաջին տարում մարզում կան 10 արագացոտի մարզում կամ թվով 10 արհեստական խոտածածկով փոքր խաղադաշտեր 20-40 մետր չափերի։ Առաջին տարում երեխաները իրենց գործունեությունը, որ թիմերը որ արդեն կան, ծավալելու են հենց իրենց դաշտերի վրա, խաղալու են, բայց համակարգելու է աղթամար աղջիկների ֆուտբոլային ակադեմիա։ Եվ հաջորդ փուլում նախատեսվում է, որ արագացոտնի մարզում դեռ տեղը հստակ չնշեմ, մենք ունենալու ենք անպայման ենթակառուցվածքներ, որը իրենից ենթադրում է խաղադաշտ, իրենից ենթադրում է կացարան, աղջիկները խաղադաշտ բնական խոտածածկով, բնական եւ արհեստական խոտածածկով խաղադաշտեր են ունենալու եւ փոքր չափերի, որոնք կծառայեն մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման համար, եւ ունենալու ենք արդեն մեծ խաղադաշտ, որը արդեն կսպասարկի առաջին խմբի եւ բարձրագույն խմբի հանդիպումները։ Երեխաները այդ ընթացքում մենք ունենալու ենք ճկուն ծրագիր, որը կներառի եւ մարզումային գործընթաց, որ կմնան աղջիկները ակադեմիայում եւ կմարզվեն եւ կներառի նաեւ տեղային ըստ գյուղերի աշխատանք։ Այսինքն, կլինեն շաբաթներ, երբ որ իրենք կհավաքվեն հենց ակադեմիայում, կլինեն շաբաթներ, երբ որ իրենք իրենց գործունեությունը կշարունակեն էլի այդ փոքր արհեստական խոտածածկով խաղադաշտերում։ Դա հուսով եմ այնքան մեծ անուն կհանեք, որ չգիտեմ, ամբողջ աշխարհում կարծես թե Բարսելոնայի մանկապատանեկան դպրոցն է, չէ՞, ամենալավը, ու կարծեմ գերմանական ինչ-որ ակումբ։ Կան այդպիսի էլ, էլ մազատրոստներն են, Ajax-ը, Dortmund-ի, Borussia-ն, Պորտուգալական, Porto-ն, Benfica-ն։ Հուսով եմ, հավանաբար կլինի այդ շարքերում։ Շատ շնորհակալություն։ Ես էլ հուսով եմ, որ մոտ ապագայում մեր ներդրած ջանքերը, մեր մեթոդական աշխատանքը եւ մեր համախմբված աշխատանքը կտան դրական ծիլեր եւ մենք կունենանք աղջիկներ, ովքեր կխաղան լավ ֆուտբոլ, եւ նամանավանդ հետպատերազմական երկրում կունենանք անհատապես զարգացած աղջիկներ եւ ֆիզիկապես եւ մտավոր լայն կարողություններով, ովքեր նաեւ կծառայեն այն գործին, որ մեր ազգը ամրացնեն և շատացնեն։ Ակադեմիայի բացմանը երբ սպասենք, պաշտոնական կա թիվ արդեն։ Ակադեմիայի պաշտոնական բացումը կլինի հոկտեմբեր ամսին, բայց թիմերը իրենց գործունեությունը արդեն կսկսեն ծավալել օգոստոսի 2-րդ 10-օրյակից սկսած։ Հրաշալի։ Մեծ հաջողություններ եմ մաղթում եւ հուսով եմ հաջորդ մեր հանդիպմանը արդեն հենց այդ հաջողություններից կխոսենք։ Շատ շնորհակալ եմ եւ հուսով եմ, որ մենք արդեն ունենք հանձինս ձեզ առաջին երկրպագուն Աղթամար ակադեմիայի։ Եվ մեր գործընկերոջ կողմից ձեզ ունենք նվեր քարտ, հուսով եմ կգտնեք շատ շնորհակալություն ձեզ հարմար որևէ աքսեսուար կամ կահույք։ Շատ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Կլինի կարճատև դաթար հիմա մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։